ժողովրդում։ Ուրեմն Կարեն Դեմիրճյան նույնի շենքի բնակիչներն ենք, 11 շենքներ կից։ Ուղղակի ես պահին աշխատանքային ժամա, բողոքողների քանակը քիչ են, բայց դա այդքան էական չի։ Արդեն ուղիղ մի տարի դիտահորից կանալիզացիայի ջրերը թափում ա, գնում, հասնում մինչև գոսպիտալ թաղամաս։ Գալիս են, հերթական մաքրում են, խնդիր չկա։ Մաքրում են մի ժամ հետո, մի օր հետո, նույն տարբերակն ա, դիմել ենք Վիոլա ջրին, ոչ մի պատասխան չունենք, կգանք կնայենք։ Երկու օր առաջ էլ նույն դիմում բողոքով դիմել ենք կոմունալ բաժնի քաղաքապետարանի։ Մենք, մեզ, մեր խնդիրը չի, սպասեք, թող Վիոլա ջուրը ձեզ այդ հարցում կօգնի։ Երկու օր առաջ եկել են մաքրել, մի ժամ հետո նույն բանը։ Ու ամբողջ կոյուղին խայտառակ վիճակում է, այնտեղ դիտահորեր կա, այդ տնակի հետևում։ Ուղղակի ասում եմ, հա, նշենք, որ մի անգամ էլ մեր ուժերով, դե նայ Գյումրիից մաքրելու մեքենա ենք բերել, մեր բյուջեով, ժողովրդի բյուջեով բերել են, մաքրել են, տևել ընդամենը մի շաբաթ ու վсё։ Այդքան բան։ Ուղղակի խնդրում ենք, մինչև ձմեռ վերանայեն այս պրոբլեմը, թե չէ սա լցվել ա տները, այս սեփական տունը լրիվ լցվել ա, խայտառակ վիճակ ա, ուղղակի տան տերը ստեղ չի։ Խայտառակ մինչև մարդու բոյ, լրիվ քարուքանդ վիճակում ա։ Մեբելով, ամեն ինչ։ Թափել են, լսել են դուք։ Ահա որ հոտ ա, ահա որ վիճակ։ Այս ամբողջ շենքը չի կա մի հատ լուսամուտ բացի, որ մաքուր հոտ կա։ Ահա որ գարշահոտ։ Ավտոմեքենաները գալիս են սենց քշում, մենք այս կեղտը տանում ենք մեր տուներ։ Բա շենքի հոտ է, հոտն է շենքի Հա։ էլ, էլի։ Քրի, Կապալները։ Ահա որ։ Ու ցավը գիտեք ինչում ա, որ մի հատ վերադաս, մի անգամ գոնե կան, ասեն, լավ, լավ, մենք նայենք, տենանք սա ինչ ա կատարվում։ Մենք կոնկրետ երկրորդ բնակարանի բնակիչներս այնքան զանգել ենք, նույնիսկ արդեն մեր զանգերին չեն պատասխանում կոնկրետ Վիոլա ջուրը, որտեվ գիտի ինչի համար ենք զանգել։ Եղերու։ Այո, այո։ Ուղղակի ասում եմ, պետք է հատուկ տեխնիկա գա։ Որտեղ է այդ դիտահորերը։ Դե, բանով այն ամենավերջի տնակի գարաժի։ Ավտոտնակի։ Հա, ավտոտնակի հետևի մասում անգնում։ Այս ջուրը տեից հա գալիս։ Դե երևի ինտեղ արդեն այնքան ծանր վիճակ ա, գալիս ա ստեղից դուրս գալ։ Սա արդեն սուտի տարբերակ ա, այնքան որ ա, մեկ էլ մի հատ էլ այն շենքի պատուհանի տակին ունենք։ Նույն խայտառակ վիճակի։ Մոսկովյանը մինչև գոսպիտալի ջուրը Մինչև գոսպիտալ այս ջուրը գնում ա։ Գնացել ա ոչ թե գոսպիտալ։ Միշտ այն ներքև գարաժներն են։ Ու չգիտեմ, Ազիզ ջան, արդեն սա բարձրաձայնելու այն կարգի, որ դեմը ձմեռա, մարդը Դաժե առաջի հարկերն ա թափում էս վիճակը։ Անել Առաջի է։ հարկեր եմ արդեն 3 տարի աստեղ եմ, 3։ Կամ բնակիչը մի անգամ տեխնիկա բերել տա, երկու անգամ, մարդիկ են օրվա հացի գումար կարող ա չունի, ես նրան ոնց ասեմ, էս էլի տուր 10,000 դրամ, որ տեխնիկա բերենք մաքրենք։ Քաղաքապետարանը հուշում ա ուժեղ տեխնիկա ունեն, այսքան փող ա տվեք, թող գան մաքրեն։ Հետո բա որ վարձերը մուծում ենք, բան էդքի չէ մի անգամ ասում, դե կես տարվանա մեկ տվեք, տեխնիկա բերեք։ Բան։ Կոմունալ բաժնի աշխատողներ այնտեղ մտել ենք, որ ճիշտ ասած ազգանունով չեմ, մտել ենք այդ կոմունալ բաժնի տեսուչների, այնտեղ աշխատողների մոտ։ Երեք տղամարդ են, նրանք են ամեկը մի բան խորհուրդ տվին, դուրս եկանք, եկանք։ Տարեք դիմում առաջի հարկում տվեք, ուզեցին քաղաքապետի մոտ գնանք, ասին, թե հեշտ չի մտնել այնտեղ։ Դե մնացածը արդեն պարզից պարզ։ Էլե մենք կվերանայենք ձեր բողոքը, 8-րդ ամսով այդ նամակը ստացել եք։ Ու լավ վերանայողները չկան, արդեն երրորդ, չորրորդ ամիսն է։ Եթե նրանք գալիս են, մենակ է դիտահորից։ Հա, Բայց բան որ մաքրում ուղղակի ես Ասեցին, գնացին, բացում, փակում են ու գնում են։ Իրանք փակեցին, գնացին, կես ժամ հետո Որ երևի տանը մարդ կա, թե չէ բլբլտալու դուս ա։ Դու հրետենա Շան հոտ ա գալի, ահա որ։ Այդ նամակը, որ եկել է դրանց հետո էլ էլի զանգեցին օգոստոսի երբ ենք ուղարկել։ 8-րդ ամսով եկել է պատասխան։ Օգոստոսի սկզբներն ուղարկել ենք, ոնց որ վերջերին նամակի պատասխան ա եկել։ Դրանց հետո զանգել ենք ու ասում ա բանա, կոնկրետ ես եմ խոսացել Վիոլա ջրի աղջկա հետ, ասում ա ձեր շենքից, ասում ա, այնքան զանգ ա գալիս, որ անդադ զանգում եք, սպասեք, սպասեք, ամբողջ Հայաստանը մենակ դուք չեք։ Մեքենաները քիչ ա, սպասեք ու սպասում ենք մինչև որ դեռ պատասխան չկա։ Չկան, չկան, թե մարդ չկա, չկա։ Նամակով, բողոքով, որ եկեք, տեսեք ինչ ա կատարվում, խնդրում եմ, ոչ մեկը չկա, ոչ մեկը։ Քաղաքապետարանն էլ ասում է, մեր գործը չի, Վիոլային ա, դե լավ բերեք այնտեղ դիմումի բողոքը տվեք, տենանք ինչ են անում։ Առաջ հարգում տվել ենք բողոք դիմումն ու վերջ։ Բայց արդեն խայտառակություն։ Քաղաքապետարան որ գնացինք, դրա հաջորդ օրը եկան մաքրեցին, հաջորդ օրը նորից նույնը, մի օր տևեց ընդամենը, որ այդ քաշեցին, հետո Խողովակների համար դուք քաղաքապետարանում դիմում գրել եք, որ ընդհանուր Ասեցինք, ասում ա, դե հիմա ինչ անենք, տենց ա, սաղ տեղերն է։ Ասում եմ, ոչ թե այստեղ խնդիրը իրանց գալն, ասում եմ, այստեղ ուրեմն արդեն տարիների փթած խողովակները, խնդիրը դրանում ա, ուղղակի խնդրում եմ, ասում ա, բա մենք ինչ անենք, դա մերը չի, ասում եմ։ Ես չգիտեմ։ Այո, շատ ճիշտ եք իմացել, դե իրանց վերահսկողության տակ ա, պետք ա գան, ներկայացուցիչ չկա։ Պետք ա դժգոհություն լինի, որ գան այդ Երեխեք չեն կարող խաղալ, ավտոտնակի հետևից կամ ավտոտնակը քանդեն, չգիտեմ դա ոնց ա լինում։ Դիտահավոր կա, գարաժների հետ։ Հա։ Դիտահավոր կա։ Բայց դա չես Գարաժների տակ ա, բայց գարաժների հետևն ա, իրանք տեղն է շատ լավ գիտեն։ Ուղղակի չեն գալի մաքրել։ Նի։ Մեքենան շլանգը կարող մոտենա, դիտահորը մաքրի, խնդիր չկա։ Հնարավոր է մաքրել։ Այդտեղ ինչ որ ուրիշ խնդիր եկավ, որովհետև երբ որ մենք մեր ուժերով, մեր գումարով մեքենան բերել են բնակիչները, անգամ գարաժի, այդ ավտոտնակի, այն տնակով, աստիճանով իջեն ներքև շլանգները գցե մաքրել։ Այդ գարաժի հետևն ա, դիտահորը, Այ այս գարաժի հետևն ա, չէ՞, հա, սրա հետևն ա։ Բա Էլ ավտոտնակի մոտ։ Այդ որ մենք ենք մեր Մի կերպ ով բերել։ պայմանացնելով, որ այն հետևը մաքրել ա։ Երբ որ գումար եք վճարել, հա, մաքրել է։ Այո, որ գումարը տվել ենք, մեր ուժերով բերել ենք։ Հա։ Այդ ժամանակ մաքրեց, այո, շատ Ճիշտ շաբաթ Քաղաքից էլ գնամ, շատ շան մեծ դժվարությամբ, բայց մաքրեց։ Բայց մեծ հոտ ա գալի մեր շոքերին, ահա որ խուլերի բուն։ Հարմար ա, եթե հարմար ա, մի հատ էլ այդ տեխնիկայից բերենք։ Ասում է 200 մետր շլանգ ունի այդ տեխնիկան, շատ հզոր է, բայց ոչ, որ եթե կա քաղաքում այդ մեքենան այդ 200 մետր, ասում է 200 մետր չի կարան բերեն, մաքրեն, տեսնեն ինչ ա։ Ինքն է բնակչությունը փոքր շենք ա, իններորդ շենք ա։ Փոքր կուբիկ ա, Ասեք, տենց շատ ինչքան։ բնակիչներ չունի։ Ով կար այդքան հավաքի տա, թե բերեք մաքրեն։ Ինչ կա, կամ մի անգամ, երկու անգամ։ Ինչի, բայց պիտի տաս, Վելա ջան, եթե դու վարձ ես գցել։ Դե լա մի օր մի ամիս ջուրդ մի մուծի, լա տես հաջորդ օրը դու ջուր կունենաս, թե չէ։ Մի օր, մի ամիս մի մուծի, մի ամիս։ Կգա պիտի լիս Հանված մարդիկ էին առաջ, ոնց որ վիշտ ունեին, բան ունեին, կորցրած։ Տներն էլ լցվել, փոխեցին ստիպված տուն, առաջի հարկում էին ապրում, Հա, ստիպված այն, մարդիկ առաջի հարկը, թողին լքեցին գնացին։ փոքր երեխեքի հետ, գնացին ստենց, որտեվ էս կարգի լցվել էր տան մեջ։ Այդքան կանալիզացիան հետ էր տվել, լցվել էր մարդկանց տունային աղջկա տանը, լցվել էր։ Ինքնությունը բոլորը տեղում։ Կես Մենք չի որ ուշադրություն, բայց շատ սխալ ուղարկողը գլուխը քարն ա տալի, ջերմուղը ուղարկում ա, գալիս աստեղ քաշեմ առանց տրասը բացելու։ Գնամ կես ժամ հետո նորից լիքն ա։ Ես ասում եմ, չեք գալի քաշում, եկեք գիծը բացեք։ Գիծը ո՞նց են բացելու, հնարավոր ա ստեղով։ Բացելու, կրիշկ են բացում են ստեղից մինչև այն մի կալոդեցը։ Որ կալոդեցը, որ չեն կարողանում մոտենան մեքենան։ Սեփական հայաթով կարողանում են։ Շլանգը մեքենայի շլանգը քանի մետր է, 50 մետր է, իսկ ընդամենը գարաժի առաջին կայնի հետևը 10 մետր, 8 մետր շլանգ է։ Դե պետք է հեռակա իր աթոռին նստած թողեք գաս տեղ ասի այսքան ժողովրդի առաջ։ Եթե էս հոտը, եթե էս կեղտի հոտը ամեն օր պետք է շնչել սեղնի, ուրեմն չի բան անի, այդպես բան չի ասի։ Երեխեքն էլ չեն կարողանում։ Երեք ավտո աստեղ գալի, որը գալիս է այն Կիրովականի շոֆերի անունն ինչ։ Մոսոն։ Ինչ։ Հա, Մոսոն։ Գալիս է Մոսոյի անգիրը կրկնում, գլուխը քարն ա տվել, սուտ ասում են, մի փրկարոյի Մեկ հատ Անդի բան չկա։ Հետևն է, հետևն։ Անդիան նրա հետևն ա։ Բերեք, ոչ մեկը չի գալի, որ ասեմ, արի ես շենքի պատից էս կալոդեցն էլ չափի։ Այնտեղ էլ շենքի պատից են կալոդեցը, համոզվի, որ սա տենց է։ Ու բանն է դա, Հարութ ջան, մենք եկել ենք մի քանի անգամ, տնակի տերերը մոտիկ չեն եկել։ Բայց ով է ոչ Նախ մի տնակի տերել ես եմ, ես չեմ թողնի, որ տնակը սեփականաշնորհվել է իրանք խոմ, իսկականից է։ Կանում ենք անօրինական ասարկվել, թե սեփականով, բայց արդեն բնակիչի համար դա արդեն խայտառակ վիճակ է։ Երեխուն էս կողմ բերեք։ Արամը մի քիչ առաջ տարեք այս Լարուկենկոն գնացեք, որտեղ Բրդի, սես բրդի, արա։ Սես բրդի։ Ամաչո։ Վայ, վայ, վայ։ Բուկվալը մի օր առաջ է մաքրել, Երբ են մաքրել։ Մուլտանը երկու օր երեք, արեջոք։ Երկու րոպե կանալիզացիա է մաքրում, երկու րոպե ավտոս չի կանգնում այստեղ, մտնում թե մաքրում։ Երկու րոպե կանգնում է, եկի մեկերեցի ջուրը քաշում եմ, ճամփա հա քաշեցի, դες չի եղել։ Всё, всё, Սեյրան ջան, այդպես չի, այդպես չի եղել։ Վերջը մեր խնդրանքն է, ուղղակի այս հարցին դիմել ենք պարոն Շամշյանին, ձեր լրագրողական բանին, խնդրում եմ օգնեք մի այլ կարգ։ Արդեն սա, չգիտեմ, այն վերևի այծանա, թե ջրմուղն է, ով է, սա պետք է այս հարցին լուծում Սա տալ ավելի խայտառակ կլինի, երբ որ հեսա Որ դենը մի փոքր թեքա չի գնամ, որ վերև վերեն վերևով կգնա, էլ այդ նույն զիբիլ է։ Արամ ջան, գիծը փոխելու համար պետք է դոմիկները ծեր վերցվի, լրիվ։ Մի բան պետք է չմնա տեղը, դա սա տեղով է գնում այդ գործը։ Այդ Արդեն Տոտա ջան, մի սա պետական խնդիր է, լուծում է։ Թող պետականորեն քաղաքապետը գա, տնակի տիրոջը ասի, քեզ ասկամ հատուցում ենք, պետք է հատուկ խոսքի։ Բայց պետք է այս հարցին լուծում տալ, սա վտանգ է։ Դե, ոնց գնեմ, հա, բայց որ ասում է եկել ենք ստեղ մարդ, իրանք ստեղ տեսել են։ Ոչ մեկը չի կարող ասի, սենց ա գնում նենց, թե նենց։ Հա։ Այդ ջրմուղը, էս գծի կոյուղագիծը պտի լի։ Անպայման։ Պրոյեկտը պտի լի, պրոյեկտը հենց գծվում է, էլեկտրոցանցը իր օրինակն ա բերում։ Նրանք իրանց հանում ա, մեկի մոտ պտի լի։ Բայց վերընկած նույնն էլ այդ չի ասում, որ բան չի լինել։ Մտածում են, որ էս ինչ են ասել, են ինչ ասում։ Չէ, սաղաթորս կպած Չէ, քանդելու համար եմ ես ասում, Մարո ջան, ես չեմ ասում դոմիկի տակ կա։ Քանդելու համար եմ ասում, որ քանդում պիտի լրիվ հանվի, որտեղ տեխնիկա աշխատի։ Տրուբա Պետք է իմ ավտոտնակն ա, դա հեչ էական չի։ Մենք մի օր շենքով առավոտից Այն մեկ էլ մի հատ տարիքով մարդ է քաղաքապետարանում հեգնելով ասում է, մեր թաղերը մեն ասում է, կռիչները փորում են, քարերը լցվում է, կարա այդ դրա պրոբլեմն լինի, ասի շատ շնորհակալ եմ խորհրդի հիմա։ Փաստորեն տարբերակներ ասեցին, Կռիչ ենք աջակցում։ դուս եկանք եկանք, վերջ, ընդամենը այդ։ Կամփեն։ Այո, ձաձա, քեզ հետ է։ Հա? Չէ մաքրել, մաքրելով չի մաքրվում, դա մաքրել չի։ Պետք է գիծը բացեն որ, թե չէ ավտոն մաքրում ա դուրս տալ, այ երկու օր առաջ ավտոն եկավ քաշեց, ասի ինչ արեցիր, թե քաշեցի, ասի կայնի կես ժամ տես, որ էլի լցված գնալու ա։ Գիծը պետք է գան բացեն, ոչ թե տակից փչեմ են, ինչ են անում, բացեն։ Չեն կարող քար լցված են, ո՞ց կբացեն։ Հա? Եթե կալոդեցը փակած են, ո՞ց կբացեն։ Ինչ կալոդեց ա փակ։ Պետք է մաքրեն կալոդեցը։ Այ ինչ կալոդեց ա բաց։ Այսի տեղ կա փակ։ Հա? Տեղ կա։ Փակ չեղնի ջուրը կգնա։ Սասարենն է կռիչի։ Այ բացական հատենանի չայ, Ջան, ես այս թաղամասի բնակիչ եմ եղել, մինչև այս շենքը սարքելն են։ Ստեղ կալոդեկ չկա այդ տվու։ Ցանկացած գարաժի տակ եղնի, գարաժներ կարան վերցնեն։ Օրինակը բերեմ, որ սաղը գիտեք, Դավոյի գարաժը իմ գարաժի կողքն ա։ 2 մետրանոց բոքս ունի Դավոն ավտոյի տակ։ Կանալիզացիան չկա։ Չնայած այս ճամփեն հմի վարդ է տատիկ, ձեր հայաթից մետրոպես տեղ լիցք ա եղել։ Բայց մինչև այս շենքի սարքելն ա, այս կալոդեց սարքել։ Սրա տրուբեն այնքան ցած ա գնում, որ այնտեղ էլ մեր շենքի կանալիզացիան որ գալիս ա միանում, հրոն ասում ա մի 70 սանտիմ, մի մետր դեռ բարձրից ա թափում։ Դրա համար հենց փակել անտեղ որ չի գնում, ոչ թե այն առաջ պատիեզդի կալոդեց ա դուրս ատում, ստեղից ա դուրս ատում։ Ստեղ ավելի ցածր ա, քան թե այնտեղ շենքի առաջ։ Հարությունը արել են ստեղ, գիտեք ոնց, էս նոր են, անցած տարի են էս ասա, անդով էլ ա թափվել, էդ էլ ա, բայց հմին դեղ ասում են կալոդեց հմ բետոնի կտորներ կա, բայց այդ բետոնի կտորը էս տրուբով չի կարա գնա այնտեղ։ Հնարավոր է, էդ էլ ա հնարավոր։ Փչելու համար էլ եմ ասում, մեր կիրովականը մեր ավտոների չկա, այդ թույլ ավտոները, բայց ունի Լեննականն էլ ունի, Երևանն էլ ունի, այդ նույն ջրմուղը, եթե ես նախարարություն կարա մի օր կանչի այդ ավտոն, ինչի մեր կիրովականի ավտոնը, դե Ստեփանավան կալնի նոա լավեր Չէ, չէ, սա ասֆալտից Գա առաջ է։ փչի։ Սրանից առաջ չէ, Պատվալներն են լցվում։ Սա շենքի տակը լցված։ Չի, կարևորը նայա, այս կալոդեցից այն մի կալոդեցը, որ բացվի այդ տրուբեն գնա։ Չէ, ճիշտ է։ Էդ ա կարևորը, թե չէ ոչ մի բան քանդել պետք չի։ Դե թող Ես չէ, գիտե, ամեն մեքենա փչող այդ բանը չունի, էլի, դե երևի նա չի ունեցել։ Այդ Ուներ, հետո իրանք իրանց շլանգն էր չափին 50 մետր, էս էլ չհասավ այդ կալոդեց, կարճ էր իրանցը, ու իրանք մի հատ էլ սենց վրայից չափին, որպեսզի հասկանան հասնում ա տեղ, թե չէ, ու իրանցը կարճ էր 50 մետրից կարճ էր։ Հա, ինքը կարճ էր։ Դե ավելի հզորներն էր կային, Դրա, եթե կարճ էլ ա ելել, դրանք շլանգները իրար սղից միացնողի չէ, էլի խամուտներ ա իրար հագցնողի, որ տերևներ այդ նույն ջրմուղից, իրանց մեքենայի վրա այդ նույն կալիբրի շլանգը կհանեին, դրա վրա կավելացնեին։ Նրա շլանգը ֆռռալով առաջ ա գնում, որ և տանում ա, թուլացնում ա և բրդում ա։ Տարբեր ա։ Այնտեղ էլ սեփական հայացքը, բայց մարդ կա, գիտես, նայել ենք, տեսել ենք, գնանք այդ կալոդեցը, այնտեղ բան ա, մարդ կա, ես վերևից տեսա, մի տղա կա, այս երկու օր ա տեղ արամ։ Ես էլ ոնց եկել եմ նայել եմ։ Չէ, դե երբ մարդ չկա, բան չի։ Այդ նա կուբիկի կանալիզացիան ա, իսկ այս երկար շենքի կանալիզացիան պատիեզդների առաջ ա, վեր առաջի պատիեզդից այս ներքևի ա, մեր շենքի տակը կամավոր հրշեջ ընկերությունն է։ Այստեղ ես մի րոպե բացեմ, նայեք որ Տակը բան կա փորած, այդ հոր կա փորած, այդ տռուբա է։ Ալես ստեղ չեն դեղա, այն մի գարաժի։ Չէ, դել է, դել է հոր։ Հորա, թեքությամբ գալիս է գնում ներքև, մի կես այդ դուռը բացեմ, տեսեք։ Այս սախն է։ Բարև ձեզ։ Էնա, էն Շամշյանի աշխատակիցն է։ Նախարարությունից մարդ է եկել։ Հա, հլա ավիս կացի, մի լապատ կա, կացի, թոզը մաքրենք, մեջ թափի էլի։ Ամեն մի մանրունք դա դես կա ծարամի։ Դա հեռու կա։ Իրանք շլանգը, իրանք կարող են զրենք։ Այս արանքով է, այս արանքով այս էլ արանքով։ Այս որ իրանք սի չեն գալիս մարդ, հա մենք չենք գալիս։ Բայց կա, բան է։ Հա, Էսա ես հիշեմ, առաջին անգամ երևի մի ամիս, երկու ամիս։ Այստեղ չոր է։ Բայց մաքուր է ստեղ։ Դե բայց այստեղ Դե չի անքը գալիս։ պետք է գա մաքրեն, էլի որ ստեղ անգա։ Հիմի նայեք, չէ, դուք այն եկող ջուրը նա մեր շենքի կանալիզացիան է։ Իրանց տրուբ են էսկո։ Արամիկ ջան, էս բետոնը թե ոնց անգել մեջ, նա երևի հենց սարքելու ժամանակ է, միջին էլ ալա էլ են։ Այդ տրուբն Էս ընդհանուր կրիշ, կլոր էս տրուբա է։ Ուղղակի կրիշի կեսը տեղով հողի են տակն է բետոնը արդեն չի անցել։ էլ ընկնի։ Կեղտի մեջ է։ Հետո որ հիմարը ես, բայց կրիշկիցը մեծ բետոն էր մեջ։ Կվալդով կջարդի նա կհամ վյազը։ Ասեմ են պատճառը որ դե այս վնասի։ Գալիս սորտնում ենք, ըստ ուղղությամբ գնում է այն շենքը։ Այնտեղից որ գալիս է, գարաժների տակն է անգնում։ Դե մի հատ պրամեժիտուշնի լուկ պետք է լինի։ Պարտա ազի Այդ ջուրը այնտեղ հավաքվում է, կներես, Ասեք, ճիշտ ասում։ Հավաքվում է, քանի որ դեմը փակ է։ Տես, տես նույն տրուբեն է։ Այդ ինչ որ լուկ փորել է вообще, ինչ որ մեկի գարաժի տակ է ընկել։ Որովհետև սեն տուղը կծորը նայում եմ, նայեք։ Այս մի գարաժից հետո սա գարաժները նայեք որտեղ են։ Իսկ լյուկի ուղղությամբ որ ցես նայում եմ, հաստատ որևէ մեկի գարաժի տակ լյուկ կա։ Ազես, ուրեմն Ուրեմն չեն ուզում լյուկ իրանք չկա։ ասեն, որ ավել Չէ, չէ, չկա, մի հատ էլ ասեմ։ Ես այս շենքի առաջի բնակիչն եմ, Լսի մինչև ասեմ։ էդ էլ այս շենքի իմ աչքի առաջ եմ Կներես, ասում։ ամեն պատյեզդ գալիս եմ ինքն լյուկ, նրա հետ միանում։ Ում Էս հետ մեկն միանում։ էլ է գալիս։ Հա, չէ, այդ ցավը Մեջտեղի պատյեզդին նուր ա բա։ Ազիզ, 4 պատյեզդ է, 4 պատյեզդի Սա գալիս են լուկերն էլ գալիս են առաջի պատյեզդ։ Ես Կլի, բայց այդտեղ կալոդեկ որ չկա։ ասեմ մեր տակը կարծես Ազիզ, կալոդեկ չկա։ Չեմ, համ էլ երկու շենք էլ պահակն եմ էլ շինարարությունն անելու։ Շենքը 6 ամիս սարքած այլ ես մեջը բնակվել եմ, դեռ չեմ բաժան։ Պրոյեկտն ունենա, երևի չունի դրա համար էլ Չունեն։ սուտը բան են։ Անունն ինչ է այդ մեր Կիրովականի Կարակ կամ Ազի շոֆերի դրատեղը պատյեզդի կանալիզացիան գալու է էլի նույն սրա նման խառնվի Ազիզ, մագիստրալին։ Ոչ, մեջտեղ բոլոր 4 պատյեզդին էլ գալիս առաջի պատյեզդի առաջից նոր գալիս տեղ այդ ցավը տոնեն։ Ամեն պատյեզդինը որտեղ որ գար, բոլորի միացման տեղը սրա հետ պետք է կալոդեց հլեր։ Խոմ սա սեփական բան չէ, որ իմ Մեկին մտքով։ ուղի գալիս է, այս շենքին առանձնադին գալիս է, թեքում ստեղ, Վերջում ստեղ գալիս։ Բայց Կուբիկինը ստեղից ընտրեն ուզեն այդ պրոմիսը Չկա, չկա, չէ, Չէ։ Այդ միտքով որ Դե մեջ ինձ պետք է նկարեք այդ որ բան չէ։ Դու կասի չի կա կարեդոցը, ճիշտ է։ Ա չէ, ազես Չէ, այստեղ կալոդեց։ այդպես բան չի եղել։ Գիծը նախ ստեղի հետևի մասով տեպլոտրասն է անցկենում։ Այդտեղ շատ ցած, այդ տեպլոտրասը էլ չի աշխատում, որ բան է։ Դա իմը կարգա։ Գևորգի անցել, ավելի երկար որ Իսկ այստեղ, եթե ուզում են, որ նրանք մտքում կա, որ սարքեն, ինչի այդքան ասֆալտը քանդել։ Այ այստեղ քանդեն, մի հատ էլ կալոդեց դնեն, երկու կալոդեցի միջանկյալ տարածք։ Եվ այստեղ լրիվ վրխալով գնա եւ այնտեղ։ Իսկ որ խոսքը գնում է մեր շենքի կալոդեցները, ոչ, մեր շենքի կալոդեցները բոլորը դենը գնում է առաջի պատյեզդից նոր իջնում այնտեղ։ Այն ջուրը որ թափում էր դուք այս շենքի կալոդեցը։ Դա Շատ շնորհակալություն։